Այմար սկզբից Հենրին էր, հիմա էլ Արամը։ Տեսեք, վերջին զանգի 81-րդ սերիան Կիքսը ուղարկել է Դավիթ Մարկոսյանը։ Իմ Instagram-ին, Սայաթ Լոգի Instagram-ս ներքևը գրած եմ, մտի բաժանորդագրվի, դու եղեր գե։ Ուրեմն, ստեղ նայում ենք Արամի մազերին, տեսեք։ Կտրած չէ։ Սպես վիճակ է, տեսեք, այս կադրը լավ մտքերդ պահեք, Արամը կուկա ծաղիկներով հիվանդանոց, в общем, ու կերտա Սեմենց հետ իրանց տուն։ Ըդիկ 3 րոպե 44 վայրկյանին, իսկ 5-րդ րոպեին արդեն տուն հասած կեղնին։ Ահա, пожалуйста։ Ու ստեղ նայում ենք Արամի մազերին։ Ես Մի րոպե մնամ կռուպնի պլան ցույց տան։ Հիմա դրա մասին խոսելու ժամանակ չէ։ Լավ կանես։ Քա ինչ խելա ակուրատնի է կտրած մազերդ, ախպերս։ Հեչ ինչ որ մեր 2 րոպե առաջվա մազերը չեն էլ, ստեղ նայեք։ Կտրած, սանրած, սիրուն, պրիչոսկա, ստեղ բակերը երկար, բան, սպես վիճակներ եմ վարգանում, կամ ավելի հարմար կադր բռնեմ, որ երևա, ահա, սպես երևի լավ է։ Դուք կտորում ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, Կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին, համել, մտեք YouTube, գրեք Սայաթ, մալադեց փեսա ու նայեք առաջին հայկական Pixar 3D մուլտիպլիկացիոն ոճի տեսահոլովակը, որը գեներացված է արհեստական բանականությամբ։ Լայքեր դրեք ու կոմենտներ գրեք, հələ նայեք։ Նախագահները, Սենթովը, Կարկոմեդին, Թատուլը, Թատան, то есть իշքան մարդ կա, ու էլի լիքը մարդկանց կտեսնեք այնտեղ։ Չմոռանաք լայք դնեք։